Հայ եկեղեցական մշակոյթում եւ աւանդութեան մէջ հոգեւոր իշխանութեան նկատմամբ յարգանքը պարզապէս ձեւականութիւն չէ։ Այն դարերով ձեւաւորուած հոգեւոր կարգապահութեան եւ եկեղեցական գիտակցութեան արտայայտութիւնն է։ Վերջին շրջանում, սակայն, ցավալիորեն նկատվում է մի երևույթ. որոշ մարդիկ հրապարակային հարթակներում կամ սոցիալական ցանցերում թույլ են տալիս իրենց Գարեգին Բ. Ամենայն Հայոց կաթողիկոսին դիմել պարզապես անուն-ազգանունով, անտեսելով նրա հոգևոր դիրքը և կոչումը։ Սա պարզապես լեզվական սխալ կամ անուշադրություն չէ։ Դա առաջին հերթին հարգանքի պակասի դրսևորում է ոչ միայն անձի, այլև ինստիտուտի նկատմամբ։ Ամենայն Հայոց կաթողիկոսը պարզապես մարդ չէ։ Հանրային դաշտում նա Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու գլուխն է, այն աթոռի կրողը, որի վրա նստել են դարերի մեծագույն հայրապետները։ Այդ պատճառով էլ եկեղեցական և ազգային մշակույթը ձևավորվել է հստակ դիմելաձևերով. Վեհափառ Հայրապետ, Նորին Սրբություն, Ամենայն Հայոց կաթողիկոս և այլն։